Ջորջան, միգուցե որոշ հարցերում մենք թերացել ենք, ձեր են ամենա Ես որ մի հատ լռեցին, երևի սրանց թվում է, թե այստեղ տունտունիկ են խաղում, հա? Ես ինձ է կարամ, ներողություն։ Ջորջան, մեր համբերությունը փորձում են չարաշահել։ Մենք համբերատար ենք։ Հետ եք քաշվում, գնում եք ձեր տեղը ծախում ու ես քուչի կարաշահում։ Մի գնաց, բայց գնացեք բոլորը տանցեք ձեր տեղը։ Ոչ ձեր տեղը համար ոչ ձեր տեղը։ Ո՞ր կորան այդ կեղտոտները։ Մի հատ նկարահանենք։ Հավաքին նամասնակցությունը մեր փորձում էին խոչընդոտել Լույսը մեր բնակարանից բերված այդ հաղորդալարը 2-3 անգամ կտրվեց, մենք նայեցինք այդ լարի հետքերով գնալով, տեսանք, որ ծա միտումնավոր է արվում և փորձում են խոչընդոտել ժողովրդի ես խաղաղ հանրահավաքը հանդիպումը։